Կենտրոնի եթերում Էպիկենտրոնի հիմնական թողարկումն է, ես Թաթերի Գավետիսյանն եմ, բարի երեկո։ Այսօր տեղի է ունեցել Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքական խորհրդի հրատապ նիստը, որը վարել է կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Նա հայտարարել է, որ երկրում ստեղծված իրավիճակը պարտադրել է այսօր հանդես գալ սթափ գնահատականներով եւ ներկայացնել ելքեր ժողովրդի առջեւ ծառացած խնդիրների լուծման վերաբերյալ։ Գագիկ Ծառուկյանն անդրադարձել է տարբեր ոլորտներում կառավարության վարած քաղաքականությանը, արձանագրելով, որ տնտեսության բոլոր ճյուղերը ձախողված են։ ԲՀԿ նախագահը համախմբման կոչով դիմել է Հայաստանի, Սփյուռքի, Արցախի բոլոր կարող եւ առողջ ուժերին։ Նշելով, որ պատրաստ է անձամբ հանդիպել քաղաքական բոլոր առողջ ուժերի ներկայացուցիչների, երկրի ապագայով մտահոգ մտավորականների, գործիչների հետ քննարկելու երկիրն այս իրավիճակից դուրս բերելու իրատեսական ծրագրերը։ Հակահամաճարակային բոլոր կանոնների պահպանմամբ տեղի ունեցել ԲՀԿ քաղաքական խորհրդի հրատապ նիստը, որը վարել է Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Ելույթի սկզբում ԲՀԿ ղեկավարը նշեց. երկրում ստեղծված իրավիճակը պարտադրել է այսօր հանդես գալ սթափ գնահատականներով եւ ներկայացնել ելքեր ժողովրդի առջեւ ծառացած խնդիրների լուծման վերաբերյալ։ Այս կառավարությանը տրվել էր ավելի քան բավարար ժամանակ իրականացնելու այն խոստումների օրակարգը, որով իրենք եկան իշխանության, արձանագրեց ԲՀԿ նախագահը, սակայն ժողովուրդը եւ պետությունը փորձադաշտ չեն։ Հարգելի ներկաներ, սիրելի գործընկերներ, ես ողջունում եմ ձեր բոլորին եւ այսօր քաղաքորդի հրատապ նիստի նպատակը այսօր մեր երկրում տիրող ստեղծված իրավիճակն է, որ մենք պարտադրված ենք պարզապես լիարժեք տալու մեր գնահատականը եւ այս վիճակից դուրս գալու ուղղությունները։ Այսօր բոլորդ գիտեք, որ հնարավորություն է տրված կառավարությանը լիարժեք ժամանակ, որ իրենք կարողանային ժողովրդի սպասելիքները իրականացնեին, այսինքն իրենց խոստումները ինչ որ տվել էին ժողովրդին եւ ինչի հիման վրա որ փոխվեց, փոփոխություն կատարվեց, իրանք իշխանություն դառան, իրենց խոստումները կար ժամանակ, որ դա իրականություն դարձնեին։ Եվ իհարկե մենք նույնպես աջակից ենք եղել այդ փոփոխություններին, որ կարողանանք դա իրականություն դարձնել։ Եվ իհարկե ժողովրդի սպասելիքը դա հնարավորություն կար, դա իրականություն դարձնել։ Բայց երբ որ ստեղծվեց իրենց կառուցվածքը, կազմը, ծրագիրը, եւ դա ասում եմ ոչ թե հիմա եմ ես ասում, այլ լիարժեք մեկ տարի առաջ կարող եք նայել, ես այսօր ինչ որ ասում եմ բոլորը հիմնավորած, փաստացի, որ լիարժեք այդ կազմը տեսնելով կառուցվածքը, ես ասացի, որ այս կազմով, այս կառուցվածքով հնարավոր չի այդ սպասելիքները, այդ խոստումները իրականացնել։ Հիմնական խնդիրը, որ այդ կառուցված կազմի մեջ կան մարդիկ պատասխանատուներ, կառավարիչներ, ոլորտի ղեկավարներ, որ իրենք իրական կյանքում քարը քարին չեն դրել, ոչ մի ոլորտ չեն ղեկավարել, կար փորձի պակաս եւ լիարժեք դա արդեն հասկանալի էր, որ դա իրականություն չէր դառնա։ Կարող եք նայել, ես ասեմ այսօր ինչ խոսեմ, դա փաստացի դոկումենտալ ասված է ոչ թե հիմա, այլ դա 1 տարի, տարուկես առաջ, որ ժողովուրդը փորձադաշտ չի, պետությունը փորձադաշտ չէ, այլ հիմնական, որ պետք է լինեն փորձառու, պրոֆեսիոնալ, արդյունք ցույց տված մարդիկ, եւ դա կապ չունի կուսակցական պատկանելությունը կամ իրար հետ քայլելու խնդիր չկա։ Կա խնդիր, կա պրոբլեմ, ժողովրդի սպասելիք, կա խոստումներ, որ ժողովուրդը անապել սպասում է այդ իրականացմանը։ Եվ ես այն ժամանակ ասել եմ, որ այս կազմով, այս կառուցվածքով անհնար է այդ սպասումները իրականացնել, եթե ուզում են իրականացնել, պետք է 97%-ին փոխեն։ Ելեւի բոլորդ էլ հիշում եք։ Բայց այսօր տեսնելով այս ասենք թե ձախողումները, լիարժեք արդեն կարող եմ ասել ոչ թե 97, 100%-ը պետք է փոխվի, որտեղ բոլոր իրաց աշխատանքով, արդյունքով բոլոր ոլորտները ձախողված են։ Իհարկե իմ համար հաճելի չի այսօր այս թեմայով խոսել, ավելի լավ կրեր այս թեմայով խոսել, ասել, այո, որ խոստումները իրականացրել են, կա տնտեսական հեղափոխություն եղել, ներդրումներ է եղել, բայց ոչ մի բան ասենք թե այսօր մենք տեսնելով, որ բոլոր ոլորտները ձախողման եզրին կանգնած են եղել։ Տնտեսության բոլոր ճյուղերը ձախողված են, հայտարարեց Գագիկ Ծառուկյանը, ներկայացնելով իր դիրքորոշումը ոլորտ առ ոլորտ։ Խոստացված տնտեսական հեղափոխությունն ըստ Ծառուկյանի այդպես էլ իրականություն չդարձավ եւ դրա ապացույցը այսօրվա ճգնաժամային իրավիճակում տնտեսության դիմադրողականության զրոյական մակարդակն է։
հայտարարել են տնտեսական հեղափոխություն, որ դա անհրաժեշտությունը կար, այո, փոփոխություն էր եղել, հեղափոխություն եղել, դրա համար անհրաժեշտ էր տնտեսական հեղափոխություն անել։ Բոլորն էլ, ասենք, տնտեսագետներ կամ ժողովուրդը գիտեն, տնտեսական հեղափոխություն անելու համար միայն խոսքերը չեն, այլ լիարժեք պետք է ծրագրեր լիներ, ֆինանսավորում լինի բոլոր ոլորտներին, հնարավորություն տրվի, որ մարդիկ կարողան ներդրումներ կատարել ըստ ոլորտների, ըստ զարգացման, ըստ արտադրության, ըստ մշակման, ըստ արտահանման, ըստ սպառման, բայց միայն խոսքերով իհարկե տնտեսական հեղափոխություն չէր կարող լինել եւ այդ հայտարարությունից հետո անմիջապես ես հայտարարել եմ, որ այս ծրագրով տնտեսական հեղափոխություն չի կարող լինել, տնտեսական հեղափոխությունը 1000 կիլոմետր հեռու է։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահի գնահատմամբ երկրում այդպես էլ չեն ստեղծվել ներդրումների ներգրավման եւ աջակցության գործուն մեխանիզմներ։ Այս մասին է վկայում տնտեսական ցուցանիշների անկման մասին վիճակագրությունը։ Ներդրումների համար այո ասում ենք, հեսա բոլորը գալու են եւ այն ժամանակ նույնպես ես ասել եմ ներդրումների համար հիմնական անհրաժեշտ է նայել մեր արևան պետությունները, ինչ պայմաններ են ստեղծել ներդրումների համար, ինչ արտոնություն, ինչ հնարավորություն, ինչ պայմաններ կան։ Եղածի մեջ 2-ից 5% առավելություն տալով ներդրողներին, որ մարդիկ շահագրգռված լինեն մեր երկրում ներդրում կատարել։ Եվ ոչ մի փոփոխություն չեղավ, ոչ մի արտոնություն չտրվեց։ Մենք Բարգավաճը դիմեց ներդրողների համար մեկ պատուհան, որ պատուհանը հիմնականում մարդիկ ներդրողները գալիս են ուզում են ներդրումներ կատարել, բայց ասենք փաստաթղթերի համար, թույլտվության համար, նախարարություն, վարչություն, գյուղապետարան, մարզպետարան, դա տևում է տարի ու կես պետք է հիմնական մեկ պատուհանը բացվեր, մարդիկ փաստաթղթերը ներկայացնեն, որ մեկ ամիս, 2 ամսվա ընթացքում բոլոր աշխատանքները կատարեն, մարդը լիարժեք եկել է տվյալ ոլորտի համար, զարգացման համար փող է ներդնում, որ այդքան աշխատատեղ է բացվելու, այդքան հարկեր է տրվելու, այդքան արտադրանք է լինելու։ Բացի դա ներդրողը այն երկիր է գնում ներդնում, որ այդ երկրում լիարժեք կա քաղաքական կայունություն, ոչ թե հայտարարեն փռեմ, ծեփեմ, պոլին, պատին Եվ որ փողատեր մարդը ասենք թե լիարժեք կգա այդ երկում գումար կդնի։ Փողատեր մարդը այն երկրներում ներդրում անեն, որտեղ կա վստահություն, կա հավատ, կա հարգանք, որը ընդունում են, արտոնություն են տալի, պայման են ստեղծում եւ դրա արդյունքն է, որ այսօր 18 թվականի համար 19 թվականը դեպի համաճարակել չկար 2.5 անգամ ներդրումները արդեն պակասել էին։ Դա այդ ուղղությամբ պետք է մտածվել, քայլեր ձեռնարկեն, որտեղ այսօր ամեն օրը վնաս է պետության եւ ժողովրդի համար, որ պետք է քայլեր ձեռնարկվեր եւ քայլեր կատարել։ Ժողովրդի մեծամասնությունը գտնվում է վարկերի բեռի տակ։ Մեր գյուղաբնակ հայրենակիցներն էլ շարունակում են գտնվել ծայրահեղ աղքատության մեջ, նշեց Գագիկ Ծառուկյանը, ընդգծելով, որ այս փուլում պարզապես անհրաժեշտ է վարկերի տոկոսների համաներում իրականացնել։ Ցանկացած մարդ բանկին դիմելով ոչ թե պետք է գերի ընկնի, բանկի ձեռը կամանգնի ճահիճը խորտակվի, այլ պետք է իր կյանքը բարելավելու համար։ Լոմբարդային համակարգը ուրիշ է, բայց բանկային համակարգը դա ստեղծված է ժողովրդի բարեկեցության, հզորացման, զարգացման համար։ Փոքր ու միջին բիզնեսը, գյուղատնտեսությունը, երիտասարդ ընտանիքներին տրվել են վարկեր, որ եկել է 0%, 0.25%, որ պետք է ասենք թե գումարեն կոմունալ ծախսեր աշխատավարձ թող լինի 2, 3, 4%, 5%, բայց այդ վարկերը տրվել են ժողովրդին 25-30%, որ աջակցի ժողովուրդը դիմում է, որ մենք ասել ենք քայլեր կատարեք, եթե այդպես է դա գերշահույթ է, այլ ժողովրդի բոլոր գրավները պետք է հետ վերադարձնենք։ Պատասխանատվության ենթարկեն։ Մենք այսօր մինչև չկարողանանք ժողովրդին որոշ չափով ներում շնորհել։ Մարդկանց ասենք տրամադրությունը փող։ Այսօր մենք 18 թվականին եղել է 1.400.000 վարկառու, 19-ին արդեն 1.650.000, այսինքն այդքան ավելացել է։ Մարդիկ միայն վարկ են փակում, մարդիկ ուզում են իրենց խնդիրները կարգել։ Այսօր նայելով փողոցներով վարկառները բանկերի դեմ կանգնած են, համաճարակի դեպքում դա լավ ուրիշ չի։ Մարդը գնացել է, որ կորցնում է, տունն է կորցնում, ունեցվածն է կորցնում, գոնե գնացել է կարգավորի։ Մենք ոչ թե այսօր ուզում ենք ցեխ շպրտենք, այլ լիարժեք միշտ պատրաստ ենք եղել քննարկելու, առաջարկելու, այդ ծրագրերը օգտագործելու, իրենք ամենագետն են եւ որից մի անգամ չի եղել, որ մենք ասելու համախմբվենք, քննարկենք, կարող է իրենցն է լավը, բայց եթե մենք հարցը բարձրացնում ենք, ուրեմն վիրավորում ենք, իրենք ամենագետն են։ Այդ ամենագետ երբ դառան, ուզում եմ մի հատ հասկանամ, եթե իրական կյանքում
ոչ փորձ կա, ոչ արդյունք կա, ոչ տված կա, ոչ քարը քարին դրած կա, իրական կյանքում իրենց ապրածով, ու այսօր նորից եմ ասում ժողովուրդը չի կարող լինել փորձադաշտ կամ երկիրը փորձադաշտ լինել, որ կարողանան այս վիճակի հասցնել։ Այսօր մենք պարզապես պարտադրված ենք այդ մասին խոսել, այդ խնդիրը քննարկել, գնահատականը տալ եւ այս վիճակից ինչպես դուրս գանք։ Մենք չենք կարող մեր ձեռները ծալած նստել եւ սпасել, նորից եմ ասում, այսօր բոլոր ոլորտները ձախողված են։ Պետք է բոլորն էլ հասկանան, բոլորն էլ ընդունեն, եթե այս երկրում հիմնականում ապրում են, պատկերացնում են եւ գիտակցում են։ Այսօր իմ ու քոնը պետք է չլինի։ Չկա այս կուսակցությունից, այն կուսակցությունից, բնակավարից կա ընդհանուր սրտացավություն, մտահոգություն երկրի, պետության, տնտեսության, ժողովրդի համար։ Արտաքին քաղաքականություն։ Գագիկ Ծառուկյանը վերստին ընդգծեց բազմից արտահայտած իր դիրքորոշումը։ Արցախի հարցը Արցախի ժողովուրդը վաղուց արդեն լուծել է եւ շեշտեց, որ բանակցությունների հիմնական օրակարգը պետք է լինի Արցախի միջազգային ճանաչման հարցը։ Արտաքին քաղաքականությունից ասեմ, ես մարդուն տվածուրիկ պետք է տաղատ լինի, որ կարող է տարիների ընթացքում ստեղծված այդ հարաբերությունը, դա կլինի տնտեսական, սոցիալական, քաղաքական, ռազմական, այդ ստեղծած հարաբերությունները այսպես սրացնել, այսպեսի երբեք ու երբեք չի եղել։ Այսօրվա ամենակարևորագույն խնդիրը Արցախի խնդիրն է, որ ես 100 անգամ ասել եմ, Արցախի ժողովուրդը իրենց անկախության խնդիրը լուծել են այս 30 տարի, միայն պետք է միջազգային ճանաչում։ Ցանկացած բանակցության հիմքում, ցանկացած կոնսուլտացիայի հիմքում, որ պետք է լինի, հիմնակարը պետք է լինի, փաստը պետք է լինի Արցախի անկախության միջազգային ճանաչումը։ Նոր դրա հիման վրա կարելի է ցանկացած խնդիր դա ժամանակավոր կլինի, հատվածային կլինի, չգիտեմ ոնց կարելի է նոր դրա շուրջ կառուցել, այդ խնդիրին լուծում տալ։ Գագիկ Ծառուկյանի ելույթի մի զգալի մասը նվիրված էր կառավարության ձախողված քաղաքականությանը ընդդեմ համավարակի։ ԲՀԿ նախագահը դեռ գարնան առաջին օրերին էր ազգային ժողովում հայտարարել, թե ինչ պետք է անել համավարակի դեմն առնելու եւ տարածման շղթան կոտրելու համար։ Այսօր, երբ աշխարհը սկսում է հաղթահարել վիրուսը, Հայաստանում այն նոր թափ է ստանում։ Համաճարակը հունվարից է սկսել, բայց ասենք մինչև հունվար, փետրվար, մարտի 4-ը մեզ մոտ ոչ մի աշխատանք չէր կատարվել, ոչ մի խնդիր չէր լուծվել, տվյալ իշխանությունը պարտավոր էր հունվարից հարցեր կարգավորել, հարցեր դնել, թե ասենք Դեղորյակի համար, դիմակների համար, որ արտադրվեր, ներկրվեր մեր մոտից, ասենք թե մաքսատներում հրամանտրվեր, որ ոչ մի հատիկ դուրս չգա, տեստերի խնդիրը կարգավորվեր։ Այսօր մենք ասենք թե մարտի 4-ին ասել եմ տեստեր գոյություն չի ունեցել։ Տեստավորել պետք է ընդհանուր սահմաններում, պետք է պարտարի օդանավականում, պետք է տեստեր լինել, այսօր մարզեր կա, տեստ գոյություն չունի։ Ասում են աշխատանք են կատը, դա ինչ է գալի, անփորձության, անարդյունք աշխատանքի պատճառն է։ Ես ասում եմ ցանկացածի հարցի պատրաստ եմ լիարժեք պատասխանելու, ոչ թե այսօր ցեղ շպրտելու, նորից ասում եմ այսօր պարզապես պարտադրված ենք ցանկացած հարցի աշխատանքի գնահատական տալու համար։ Բոլոր երկրներում համաճարակը արդեն մարել է, վերջանում է, իսկ Հայաստանում օրորի արդեն դառնում է 400, 500, 600, 700, դա գալիս է անպտուղ, անարդյունք աշխատանքից, որոնք պետք է մարդիկ պատասխան տան դրա համար։ Մարդկանց մայրի համար, մարդկանց այդ վիրուսը տարածելու համար։ Մենք ընդհանրապես 3 միլիոն բնակություն ենք, ավելի լավ է 3 միլիոն ամենալավ տեստերից բերեն, որ բոլոր մարզերում, հիվանդանոցներում տեստավորեն, ցանկացած քաղաքացի այսօր պատրաստ է լիարժեք իր խիղճը հանգիստ լինելու համար, տեստավորվի, հիվանդը, առողջը եւ լիարժեք հարցերը կարգավորվի։ Այլ ոչ թե այսօր ամեն քայլին դնել, փակել, տուգանել, այսօր իմ համար հաճելի չի այս ելույթը ունենալ։ Ես ասում եմ կարային ելույթ ունենենք, ասենք որ տեսեք, իրենց խոստումներն իրականացել է, ներդրումները եղել է, տնտեսական հեղափոխություն եղել է, բայց այսօր խոսել դրա մասին պարզապես պարտադրված ենք ասելու, որտեղ մենք կորցնում ենք եւ օր-օրի ավելի շատ ենք կորցնելու։ Այսօր ցանկացած մուտքը, ելքը, արտադրանքը, արտահանումը, աշխատանքը, տնտեսությունը բոլորը կործանված են։ Պետք է քայլեր ձեռնարկվեն, որ այդ խնդիրները կարգավորեն։ Գագիկ Ծառուկյանը նշեց, որ համավարակի ընթացքում ծայրահեղ ծանր եւ խոցելի խավին կառավարության կողմից տրամադրված օգնությունը պետք է հասցեական լիներ, նաեւ անդրադարձավ այն 26,000 դրամներին, որ տրվեց սահմանը պահողներին, ապա նրանցից հետ վերցվեց։ Մենք ունենք հիմնականում աղքատներ, փաստացի ես կարծեմ 24% է, որ գոնե այդ աղքատներին, բարձր աշխատողներին, որ աշխատանք չկա, նա մարդկանց ասենք թե պետք է գոնե 70,000 դրամ ներկայացնել, պետք է լինի ասենք մասշտաբային
ոչ թե ասենք թե անհատական համաճարակի հետ կապված ինչ որ գումարներ են տրամադրել սահման պահողներին, ոստիկաններին, փրկարարներին։ Եղածը սաղ եղել է 26000։ Զգացել են սխալ են անում։ Բայց ինչ կար սխալ, լավ, եթե սահման պահողին, ոստիկանին, փրկարարին 26000-ի հետ եսիմ պարգևատրում չի միլիոնանոց, եսիմ 2 միլիոնանոց, այլ սովորական գազի լույսի փողը պարտադրելով անմիջապես, որ այդ գումարը հետ բերեք, մարդիկ ծախսել են այս ծայրներ պայմաններում։ Ինչի համար եմ դա շեշտում, որ հիմնական աշխատանքը անարդյունք է, անփորձ է, չեն տիրապետում եւ լիարժեք ցանկացած որոշում կարող է պատահի ասենք թե որոշում կայացնեն, այդ որոշումը օրվա մեջ 5 անգամ փոխվի։ Ընտանիք իրար հետ ապրում, մարդիկին մեքենայի մեջ կարան բռնեն երկուսին էլ տուգանեն, որ ասենք թե մարդուկին իրար հետ մեքենայով գնում են, ազետ ցավտանեմ, տուգանել կարելի է, կարելի է այն մարդուն դեռ ավելի մեծ պատիժ տալ, եթե ինքը գիտի հիվանդը հանրության հասարակության հետ շփվում է, նրան կարելի է ավելի մեծ տուգանել, որ նա իմանալով համաճարակը տարածում է ժողովրդի մեջ։ Իսկ ամենաանազնիվ քայլը, որն այս օրերին արվեց, ստեղծված իրավիճակի ամբողջ պատասխանատվությունը փորձ արվեց գցել ժողովրդի վրա։ Ուզում եմ ասել, որ դուք մեղավոր չեք։ Մեղավոր են անպատասխանատու կառավարիչները, ովքեր չկարողացան կազմակերպել համավարակի տարածումը կանխարգելող ճիշտ ռազմավարություն եւ մարտավարություն, նշեց Գագիկ Ծառուկյանը։ Այսօր մենք երկիր ենք կորցնում։ Ամեն օր, ամեն ժամ ի վնաս է աշխատում մեր երկրին, մեր ժողովրդին, որ այսօր անհրաժեշտ է միավորվել, կապ չունի, ասենք տեսօր կուսակցություն ազգանուն, կապ ունի միասնական համախմբվել գաղափարի շուրջ, առաջարկներ ներկայացնել, որը ավելի լավ կլինի, որը ընդունելի կլինի, որը այս վիճակից կհանի ոչ թե միայն խոսքերով։ Այսօր բոլորն են լավ սովորել են, որ լսես բոլորին անգիր արած բառեր են կրկնում, որ իրական կյանքում նա կյանքում ոչ թե մի բան չի արել, չի պատկերացնում խնդիրը, խնդրումը կամ լուծումը։ Այսօր պետք է միասնական լինենք, կարողանանք այս խնդիրներին լուծում տալ։ Մեր կետերը սկզբից ասել են 24, իսկ անհրաժեշտ կարողրակուն 7 կետերը, որը պատրաստ ենք միասնական 24 ժամանակ քննարկել, որ ժողովրդի մատից փուշ անել, ժողովրդի իրավիճակի մեջ մտնենք, որ ժողովուրդը զգա կա ուշադրություն կա վերաբերում։ Ինչպես ասացինք, այնպես էլ որևէ մեկը գոնե հանդիպեին, քննարկեին, կարող է իրենք ավելի լավ բան են ասում։ Չեմ ասում մենք ամենագետն ենք, բայց կարելի է ամենագետ մարդ գոյություն չունի, ով իր ամենագետի տեղը դնում, ուրեմն ինքը ընդհանրապես ոչ մի բան չի հասկանում։ Ամենակարևորը պետք է լսես, պետք է քննարկես եւ խնդիրները կարգավորես ի օգուտ երկրի, ի օգուտ ժողովրդի։ Չնայած իշխանության հիմնական առաքելությունը պետք է լիներ երկրում համերաշխության մթնոլորտ հաստատելը, սակայն պատկերը հակառակն է, նշեց Գագիկ Ծառուկյանը, անընդունելի համարելով ատելության մթնոլորտի գեներացումը։ ԲՀԿ նախագահը ցավակցական խոսք հղեց եւ համբերություն մաղթեց COVID-19-ից մահացած քաղաքացիների հարազատներին եւ խորին շնորհակալություն հայտնեց բժիշկներին եւ առողջապահության ոլորտի բոլոր նվիրյալներին համավարակի դեմ անձնուրաց պայքարի համար։ Ես առաջին հերթին ուզում եմ ցավակցել մահացածների բոլոր հարազատներին, իրենց համբերություն ցանկանալ։ Ամենակարևորը եւ բժիշկներին, ովքեր որ լիարժեք գիշեր-ցերեկ աշխատում են կյանք փրկելու համար, շնորհակալություն իրենց բոլորին։ Եվ այն բոլոր հիվանդներին ցանկանում եմ շուտապույտ առողջություն, որ առողջանան գրանան իրենց ընտանիքների կողքը կանգնեն։ Գագիկ Ծառուկյանը համախմբան կոչով դիմեց Հայաստանի, Սփյուռքի, Արցախի բոլոր կարող եւ առողջ ուժերին, նշելով, որ պատրաստ է անձամբ հանդիպել բոլոր առողջ քաղաքական ուժերի ներկայացուցիչների, երկրի ապագայով մտահոգ բոլոր մտավորականների, գործիչների հետ քննարկելու երկիրն այս իրավիճակից դուրս բերելու իրատեսական ծրագրերը։ Ծառուկյանը հատուկ ընդգծեց. մեր կողքին չի լինելու որևէ մեկը, ով ընդունելի չէ ժողովրդի կողմից։ Ես համոզված եմ, որ կառավարությունը իր մեջ կքննարկի եւ կընդունի իր բացթողումները, սխալները եւ ձախողումները։ Եվ այսօր ես ուզում եմ կոչ անել, որ այսօրվանից ես պատրաստ եմ ցանկացած առողջ քաղաքական ուժի հետ, կանհատի հետ, հասարակական կազմակերպության ղեկավարի հետ, այն անձանց հետ, ովքեր որ մտահոգ են մեր երկրի ապագայի համար, իրենց հետ հանդիպելու, քննարկելու ստեղծած իրավիճակը եւ ստեղծած իրավիճակից դուրս գալու ուղղությունները։ Դա կապ չունի, կլնեն Արցախից, կլնեն Սփյուռքից, կլնեն Հայաստանից, այն մարդիկ, ով մտահոգ են այս երկրի ապագայի համար։ Մենք ասում եմ, այսօր այս վիճակը մեզ պարզապես պարտադրել է այդ գնահատականները տալու, այդ սրտացավությունը հայտնելու։ Այսօր
վատ դրության մեջ ենք, որ պետք է քայլեր կատարվեն, չլուծվող խնդիրներ չկան, բոլորն են լուծելի խնդիրներ են։ Մի բան եմ ուզում ասեմ, որ այն քաղաքական ուժը, անհատը, անձը, հասարակական կառույցի ղեկավարը, որը ընդունել չի ժողովրդի կողմից, մեր կողմից, մեր կողմից նույնպես ընդունելի չի։ Այնպես որ ես նորից եմ ասում, մենք այսօր պատրաստակամություն ենք հայտնում տեսնելով իրավիճակը, այս ձախողումները, որ մեր պարտադիր պետք է քննարկումներ լինի, միայն դա ոչ թե խոսք է, իհարկե եղել են շատ հանդիպումներ ինձ հետ, բայց բոլորին ասելով, որ լավ կլինի, համբերենք, չի կարելի, բայց այսօր ես արդեն հայտարարում եմ, որ պատրաստ եմ ընդունելու, զրուցելու ցանկացած քաղաքական ուժի, անհատի, ցանկացած այն անձի հետ, որը մտահոգ է մեր երկրի ապագայի համար։ Աստված պահապան, անհնարին ոչինչ չկա, ամեն վիճակում էլ իրադրությունից հնարավոր է դուրս գալ, կարևոր է հավատ, միասնություն եւ ընդհանուր միասնական գաղափար, ովքեր որ մտահոգ են երկրի համար, ապագայի համար, տնտեսության համար, պետության ժողովրդի համար։ Շնորհակալություն։ Մենք երկիր ենք կորցնում, հապաղելու ժամանակ այլևս չունենք։ Մեր երկիրը մեր օգնության կարիքն ունի։ Եզրափակեց ԲՀԿ նախագահը։ Ահարոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Պետական եկամուտների կոմիտեն նոր նախագահ ունի։ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Էդվարդ Հովհաննիսյանը ազատվել է ՊԵԿ նախագահի տեղակալի պաշտոնից։ Վարչապետի մեկ այլ որոշմամբ Էդվարդ Հովհաննիսյանը նշանակվել է Պետական եկամուտների կոմիտեի նախագահ։ Հիշեցնենք, կառավարության որոշմամբ Դավիթ Անանյանն այսօր ազատվել էր պաշտոնից։ Այն թողնելու մասին Անանյանը հայտարարել էր երեկ։ Այժմ ներկայացնենք կորոնավիրուսի համավարակի վերջին ցուցանիշները Հայաստանում։ Հունիսի 5-ի ժամը 11-ի դրությամբ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսի 596 նոր դեպք, 45 մարդ ապաքինվել է, գրանցվել է 7 մահ։ Բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Պացիենտներից ամենաերիտասարդը եղել է 33 տարեկան կին, ամենատարեցը 78-ամյա տղամարդ։ Արձանագրվել է մահվան ևս մեկ դեպք, երբ պացիենտի մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 69 է։ Այսպիսով COVID-19-ով վարակվածների ընդհանուր թիվը Հայաստանում հասել է 11817-ի, որոնցից 3513-ը ապաքինված, 183-ը մահվան ելքով։ Փաստացի բուժում է ստանում 8052 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 65161 թեստավորում։ Այսօր քննարկել ենք մի քանի սցենար, այդ թվում տոտալ արգելափակումների փուլ մտնելու եւ պարետային ժամ հայտարարելու սցենարը, սակայն ինքս ներդաշնակ չեմ որոշումներից որևէ մեկի հետ։ Պարետատան նիստից հետո կայացած ճեպազրույցում ասել է վարչապետը։ Ըստ Նիկոլ Փաշինյանի իրենց կանխատեսումներով մեր երկրում կորոնավիրուսի պիկը կարող է գրանցվել հունիսի վերջին, բայց հաշվի առնելով անորոշությունները դրա համար որևէ պնդում չկա։ Ուստի վարչապետը կոչ արել դրսևորել պատասխանատվություն, մատնանշելով, որ այդ վարքագծի փոփոխության արդյունքում ինքը դարձել է Հայաստանի վարչապետ։ Պարետատան նիստում բուռն քննարկումներ են եղել նիստից հետո ճեպազրույցում ասաց վարչապետը։ Տնտեսական օբյեկտներ փակելու, պարետային ժամ հայտարարելու, մի խոսքով տոտալ արգելափակման ու մյուս հնարավոր սցենարները վարչապետի սրտով չեն։ Ես ինքս ներդաշնակ չեմ որոշումներից որևէ մեկի կապակցությամբ եւ ահա թե ինչու, որովհետեւ մենք նման որոշումներ կայացնելուց առաջ պիտի համոզված լինենք, որ դրանք լուծելու են մեր խնդիրները։ Եվ մենք ելնում ենք այն կանխավարկածից, որ ընդհանրապես կորոնավիրուսի համաճարակի մեր գագաթնակետը պետք է լինի հունիսի վերջին, բայց հարցը հետևյալն է, որ այնուամենայնիվ դա հիմնավորող եւ ապացուցող որևէ տվյալ չկա եւ որևէ մեկը չի կարող ապացուցված համարել, որ մեր պիկը լինելու է հունիսին եւ ոչ հոկտեմբերին եւ ոչ դեկտեմբերին։ Գործադիրի ղեկավարի պատկերացրած արդյունավետ լուծումն անհատական վարքագծի փոփոխությունն է։ Նիկոլ Փաշինյանը սակայն հույսը կորցրել է մարդկանց սոցիալական պատասխանատվությանը վստահելու հարցում։ Ասում է, նույնիսկ պարետային ժամ հայտարարելու պարագայում չի բացառվում, որ անկյուններում հարսանիք ու վերջին զանգանող մարդիկ լինեն։ Այլ ռեժիմների պայմաններում էլ այդ ընդհատակյա կյանքը կարող է շարունակվել այդ տրամաբանությամբ ի հեճուկս հակահամաճարակային կանոնների եւ մենք կարող ենք ունենալ նույն խնդիրները զուգահեռ հասցնելով մեր երկարաժամկետ շահերին
անդառնալի վնասներ։ Այնուամենայնիվ վարչապետը քաղաքացիների վարքագիծն իր մաշկի վրա է զգացել, ասում է այդ վարքագծի շնորհիվ ինքը իշխանության է եկել։ Տոտալ սահմանափակումների որոշում կառավարությունը չի կայացրել, բայց դա չի նշանակում, որ չի կարող վաղը նման որոշում կայացվել։ Իմ համոզմունքն այն է, որևէ որոշում կայացնելուց առաջ մենք պետք է 100%-ով համոզված լինենք, որ այդ որոշումը եւ այդ որոշման կատարման որակը բերելու է կոնկրետ արդյունքների։ Կորոնավիրուսի համավարակով պայմանավորված Հայաստանում իրավիճակը բավականին ծանր է, շեշտեց Փաշինյանը, հավելելով. դրան զուգահեռ մեր առողջապահական համակարգը հրաշքներ է գործում։ Աիդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Խորհրդարանում սկսվել են 2019 թվականի պետբյուջեի կատարման հաշվետվության քննարկումները։ Վարչապետը նիստին մասնակցել է հեռավար։ Անդրադառնալով թվային ցուցանիշներին, Նիկոլ Փաշինյանը բյուջեն որակել է պատմական։ Ինչքան էլ 2019 թվականի բյուջեի կատարողականը թվային ցուցանիշներով գնահատեն պատմական, բոլորս պետք է արձանագրենք 2019-ին չենք հավաքագրել այն ամբողջ պոտենցիալը, որ տեսականորեն եւ իրականում գոյություն ունի։ Որոշ հաշվարկներով հսկայական ստվերային տնտեսություն գոյություն ունի, նշել է վարչապետը։ 2019 թվականը բյուջետային առումով պատմական էր Հայաստանի համար, կարծում է Նիկոլ Փաշինյանը։ Նրա խոսքով կառավարությանը հաջողվեց նախատեսվածից 104 միլիարդ դրամով ավելի հարկային եկամուտներ գեներացնել։ Այդ գումարներից 62 միլիարդը դարձել են պետական բյուջեի եկամուտներ, իսկ 42 միլիարդ դրամի չափով վերադարձվել է ԱԱՀ-ի պարտքը, որը ձևավորվել էր մինչև 2017 թվականը։ 19 թվականին արձանագրվել է վերջին առնվազն 12 տարվա համար աննախադեպ 7.6% տնտեսական աճ։ Նիկոլ Փաշինյանը ընդգծեց, գործող կառավարությունը դեռևս ոչ պատմական տարի ունենալու բախտ չի ունեցել, քանի որ 2018-ին ոչ բռնի հեղափոխություն է եղել, 2019-ը աննախադեպ է եղել տնտեսական ակտիվության ցուցանիշներով, իսկ 2020-ը պատմական է կորոնավիրուսի համավարակի բերումով։ Պարզ է, որ մենք այս տարի ունենալու ենք խնդիրներ համաճարակային առումով եւ ունենք, բայց ես խորհուրդ կտայի, որ մենք չշտապենք հետևություններ անել այս առումով, թե ինչպիսին կլինի 2020 թվականը։ Հաշվետվության ժամանակ նա շնորհակալություն հայտնեց պետնախագահի պաշտոնից հրաժարական ներկայացրած Դավիթ Անանյանին։ Վարչապետը վստահ է, առաջիկայում ՊԵԿ-ում նոր փոփոխություններ կլինեն։ Հույս ունենք, որ բովանդակային այն փոփոխությունները, որոնք սկսվել են պարոն Անանյանի պաշտոնավարման ժամանակաշրջանում, այդ փոփոխությունները ավելի կխորանան եւ ընդգրկուն կդառնան։ Բյուջեի նկատմամբ վերաբերմունքը վարչապետի համար հետևյալ հարցի պատասխանն է, թե արդյոք քաղաքացիները պետականություն ունենալու կամք ունեն, քանի որ պետբյուջեն Հայաստանի պետականության ողնաշարն է։ Վարչապետը նաև անդրադարձավ պետական պաշտոնյաների աշխատավարձերին։ Այն պայմանով եւ պայմանավորվածության, որ մենք բացառում ենք Հայաստանում կրկին կոռուպցիոն բուրգի արկայությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է ուզենա, պետք է պահանջի, պետք է ցանկանա, պետք է պատրաստական լինի, որ պետական պաշտոնյաները պետք է ստանան բարձր աշխատավարձ։ Հիմա բարեփոխումների ամենալավ շրջանն է, կարծում է Փաշինյանը։ Որտեղ մենք տնտեսական եւ մյուս առումներով այլևս կորցնելու որևէ բան չունենք։ Վարչապետը շրջադարձային համարեց հարկային համակարգերի փոփոխությունների հետ կապված քննարկումները։ Հարկային մի շարք այլ փոփոխություններով մենք ֆիսկալ կամ ոչ ֆիսկալ հարց չենք լուծում։ Մենք լուծում ենք քաղաքական եւ փիլիսոփայական հարց։ Մենք լուծում ենք մի հարց. 20 տարի հետո Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն գոյություն ունենալու է, թե չէ։ 2019-ին պետբյուջե է մուտքագրվել մոտ 1.5 տրիլիոն դրամ եկամուտ, մոտ 16.7%-ով գերազանցելով նախորդ տարվա ցուցանիշը։ 19 թվականի պետական բյուջեն կատարվել է 64 միլիարդ դրամ պակասուրդով։ Տնտեսական աճին հիմնականում նպաստել են ծառայությունների ոլորտը եւ արդյունաբերությունը, ելույթում հայտնեց Ատոմ Ջանջուղազյանը։ 2019 թվականին պետական գնումների 66%-ն իրականացվել է մեկ անձից ընթացակարգով։ Սերգեյ Բագրատյանին այս ցուցանիշը կասկածելի թվաց։ Ինչու պետք է մեկ անձից գնումները այդքան մեծ թիվ կազմեն։ Կարող ենք լեգալ իրավունք ունենք կասկածելու, որ այս թվերի մեջ վտանգներ կան, ռիսկեր կան, չի բացառվում, որ կոռուպցիա լինի։ Մենք ինքներս մեր համար որպես օրակարգային հարց տեսնում ենք փողի դիմաց առավելագույն արժեք ստանալու սկզբունքի առավելագույն կիրառությունը գնումների բնագավառում։ Բայց հաշվետվությունը բացահայտումն է նրա, ինչ որ տեղի է ունեցել անցյալ տարի։ Հասել ենք ռեկորդային թվի, երբ ավանդների տեսակարար կշիռը համախառն ներքին արդյունքում 60%-ն անցել է։ Կենտրոնական բանկի նախագահին հարց ուղղելուց նկատեց Միքայել Մելքումյանը։ Այդ գումարները, ավանդները, որ դառնում են վարկեր, ռեալ տնտեսության մեջ որպես բիզնես ֆինանսավորող աղբյուրներ
ուրեմն ոնց որ թե դրանց արդյունավետությունը ցածր է, որովհետև այդ 3.5 տրիլիոնի մեջ, ասենք կամ 4 տրիլիոնի մեջ, մենակ 1 տրիլիոնից ավելի սպառողական վարկերն են, չգիտեմ 600-700 միլիարդը հիպոթեկային վարկերն են։ Մի քիչ ոնց որ դուք ոնց եք այդ կանխատեսումը տեսնում։ Մի կողմից ինքը հնայի մեջ ավելացել է, մյուս կողմից ինքը ոնց է գնահատում բիզնեսի մեջ ռեալ ինչ էֆեկտիվություն ունի։ Սկզբից եղավ ավանդների արտահոսք, սկզբից մանավանդ կորոնավիրուսի արդեն ակնհայտ արտահայտումից հետո երբ որ պարզ էր, որ մենք ունենք նաև ֆինանսատնտեսական ճգնաժամ, այդ ճգնաժամի պայմաններում եղավ, ինչպես միշտ եղել է թե 2008 թվականի, 2014-15-ին, ակնհայտ էր, որ հետո քիչ-քիչ ցած վերականգնվել։ Ըստ Ջավադյանի տնտեսություն են ներարկվել 71 միլիարդից ավելի վարկային միջոցներ։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Ոստիկանությունն ուժերի չափով ամեն ինչ արել է, որպեսզի պարետի որոշման պահանջները կատարվեն պատշաճ։ Խորհրդարանում հայտարարել է ոստիկանության պետը։ Լրագրողների այդ ճեպազրույցում Արման Սարգսյանը հիշեցրել է, որ համակեցության կանոնները պետք է պահպանենք բոլորս։ Հայտնի անձանց նկատմամբ հարուցված քրեական գործերի մասին էլ խոսել է ազգային անվտանգության ծառայության տնօրեն Էդուարդ Մարտիրոսյանը։ Ուժային կառույցների ղեկավարները խորհրդարանում էին զեկուցելու 2019 թվականի բյուջեի կատարողականը։ Բյուջեի 94% կատարողական ոստիկանության ծախսերի մասին տեղեկացնում է ոստիկանապետը արձանագրում 2019 թվականը ոստիկանների համար վարձատրության առումով եղել է արդյունավետ։ Պետության միջոցների հաշվին կարողացել են պարգևավճարների տեսքով վարձատրություն տրամադրել։ Մեծ հաշվով, եթե նույնիսկ դրույքաչափի մեջ փոփոխություն տեղի չի ունեցել, սակայն ոստիկանության ծառայողները փաստացի զգացել են ավել գումար ստանալու այդ հնարավորությունը։ 2019-ին գրանցված հանցագործությունների ընդհանուր թվաքանակը 2018-ի համեմատ աճել է 8.8%-ով։ Հայտնաբերվել է կոռուպցիոն բնույթի հանցագործության 1280 դեպք։ Օրվա զեկույցից դուրս ոստիկանության համակարգում կորոնավիրուսով վարակվածների թիվը հասնում է 100-ի, տեղեկացնում է Արման Սարգսյանը։ Դա հանգեցրել է մեկուսացումների։ Կորոնավիրուսի դեմ պայքարում կանոնների պահպանման առումով բացթողումներ ունեցել ենք, ընդունում է ոստիկանապետը։ Պնդում, ամեն ինչ արել են, որպեսզի պարետի որոշման պահանջները կատարվեն պատշաճ։ Մեր քաղաքացիների որտեղ տեսնում են խցանումները, ենթադրելով, որ արդեն այդտեղ ոստիկանական ուժեր են կուտակված, կներեք, էլի ես սխալ եմ դիմանում, որտեղ ճիշտ է այսպեսն է։ Այս վիճակից միանգամից սենց են անում եւ անցնելուց հետո նորից անցնում են այս ռեժիմին։ Ես ուզում եմ այստեղ ոստիկանության մեղավորությունը գտնեմ։ Օրենքի կանոն պահանջողն ու պարտադրողն առաջինը ինքը պետք է պահպանի այդ կանոնը, ասում է ոստիկանապետը մեկնաբանելով համացանցում հայտնված դիմակը ոչ ճիշտ կրող ոստիկանների նկարները։ Արման Սարգսյանը հասարակությանը կոչ է անում նրանց աշխատանքը ճիշտ անկյունից դիտարկել։ Իրենք մի ամբողջ օր 8 ժամ դիմակով արևի տակ ծառայում են եւ հնարավոր է միտեղ ինչ որ քարի կամ աթոռի նստեն, մի պահ իջեցնեն եւ ֆիքսեն իրենց այդ մի պահ։ Լրագրողի դիտարկմանը, որ դրսում դիմակ կրել է դժվար է, ոստիկանապետն արձագանքեց։ Դժվար է, թե դժվար չէ, ինձ թվում է ավելի լավ է դժվար շնչել, քան Աստված մի առանցել մի բան լինի եւ չշնչել։ Ազգային անվտանգության ծառայությունը 2019 թվականին ապահովել է բյուջեի 98.4% կատարողական։ Խորհրդարանականներին զեկուցեց ծառայության տնօրենը, հետո լրագրողներին տեղեկացրեց աշխատանքից ազատվելու դիմում չի գրել։ Եթե լիներ, ես ինստեղ չէի։ Ինչպես է աշխատում ազգային անվտանգության ծառայության տնօրենն իր առաջին տեղակալ Արգիշտի Քյարամյանի հետ, որը համակարգի մարդ չէ։ Շատ լավ, ինքը պրոֆեսիոնալ է եւ երկար տարիներ աշխատել է դատախազությունում, ղեկավարել է պետական վերահսկողական ծառայությունը եւ կարծում եմ ոչ մի խնդիր չի։ Հայտնի անձանց նկատմամբ հարուցված քրեական գործերի մասին լրագրողները հետաքրքրվեցին, ինչպես ստացվեց, որ Յուքոմի սեփականատերերից Գուրգեն Խաչատրյանն անհետացավ իրավապահների տեսադաշտից։ Մենք մինչ այդ օպերատիվ հետախուզական աշխատանքները իր նկատմամբ չենք իրականացրել եւ իհարկե մարդու տեղաշարժի իրավունքը մենք չենք սահմանափակել։ Հայաստանում է թե լքել է տարածքը։ Համենայն դեպս ես կարող եմ ձեզ վստահեցնել, որ մեր սահմաններով իր տեղաշարժը չի ֆիքսվել։ Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան հետախուզման մեջ գտնվող Միքայել Մինասյանի գտնվելու վայրի մասին։ Մենք հստակ տեղեկությունների մասին երբ որ ունենանք, ասենք։ Հասմիկ Օհանյան, Էպիկենտրոն։
Նիկոլ Փաշինյանը շարունակում է հրապարակել հակահամաճարակային կանոնները խախտողների լուսանկարները։ Դրանցից մեկը անթաքույց գեղեցկություն վերնագրով դարձել է մեծ աղմուկի պատճառ։ Մետրոյի մարված լուսանկարում իրար մոտ նստած 3 քաղաքացի են, մեկը երիտասարդ աղջիկ առանց դիմակի։ Փաշինյանը լուսանկարը հրապարակել է աղջկա բաց դեմքով, բազմաթիվ օգտատերեր վիրավորական մեկնաբանություններ են արել, ինչն էլ դարձել է հանրային վրդովմունքի պատճառ։ Օրվա մյուս աղմկահարույց միջադեպն էլ տեղի ունեցել քաղաքացուն բերման ենթարկող ոստիկանների մասնակցությամբ։ Իրավապահները պարետի որոշումը չկատարելու համար ուժ են կիրառել քաղաքացու հանդեպ, ինչը վարչապետն ու ոստիկանապետը համարել են իրավաչափ։ Գտիր քեզ երկրի ղեկավարի էջում վարչապետից բլոգեր Նիկոլ Փաշինյանը շարունակում է հրապարակել հակահամաճարակային կանոնները խախտողների լուսանկարները։ Հերթականը անթաքույց գեղեցկություն վերնագրով մեծ աղմուկի պատճառ դարձավ։ Մետրոյի վագոնում արված լուսանկարում 3 հոգի են, որոնցից մեկն առանց դիմակի աղջիկ է։ Օգտատերերն ու հասարակական քաղաքական գործիչները վարչապետին մեղադրեցին լուսանկարը բաց դեմքով հրապարակելու համար, հատկապես երբ որոշ օգտատերեր աղջկա հասցեին հայոյանքներ էին գրել։ Դրան անդրադարձավ նաև մարդու իրավունքների պաշտպանը։ Հրապարակումներ անելիս հանրային գործիչները պետք է միշտ հաշվի առնեն, որ որքան էլ նպատակը լինի իրավաչափ, դա կարող է խախտել կոնկրետ մարդու իրավունքները։ Իսկ այդ ընթացքում արդեն վարչապետը հեռացրել էր լուսանկարը իր էջից ու գրել, որ հակահամաճարակային կանոնների խախտումների վերաբերյալ այդ հրապարակումները ուրիշների մասին չեն, դրանք մեր բոլորի մասին են։ Ներողություն եմ խնդրում բոլոր այն հայրենակիցներից, ում հասեին իմեջում որևէ թթու խոսք է հնչել, բայց հանրային վերահսկողության ակցիան շարունակվելու է, բայց սիրով վատ մեկնաբանությունների հեղինակներին կոչ եմ անում ջնջել դրանք։ Օրվա մյուս աղմկահարույց թեման, թե ինչպես են ոստիկանները ուժ կիրառում քաղաքացու նկատմամբ։ Ըստ տեսանյութը նկարահանած օգտատիրոջ, ոստիկանների գործողության պատճառն այն է, որ քաղաքացին դիմակ չի կրել։ Վարչապետի արձագանքը չուշացավ։ Ոստիկանությունը ուժային կառույց է եւ սահմանված կանոնների նկատմամբ բացահայտ արհամարհանք ցույց տվողների նկատմամբ օրենքով սահմանված կարգով կարող է եւ պետք է ուժ կիրառի։ Սա իմ պահանջն է ոստիկանությունից, սա նաեւ հանրության պահանջն է ոստիկանությունից։ Քաղաքացուն բերման ենթարկելու ընթացքում ոստիկանների կոշտ գործողությունները շատերի աչքում բռնություն են։ Ոստիկանապետ Արման Սարգսյանի համար դա իրավաչափ է։ Միանշանակ իրավաչափությունը կստուգվի, բայց շատ իրավաչափ եմ համարում, որովհետեւ քաղաքացուն ընդամենը ասում են կատարիր պարետի որոշման պահանջները։ Այդ քաղաքացու մասին ուղղակի ճիշտ չի լինի, ես նաև որոշակի տվյալներ ունեմ իր անձի հետ կապված, ճիշտ չի լինի, ես այստեղ բարձրաձայնեմ, բայց ոստիկանության ծառայողները հույս ունեմ, որ այս ծառայության ընթացքում նույն տրամաբանությամբ, ովքեր կխախտեն օրենքը, չեմ ասում բոլորին պետք է ինչ-որ ֆիզիկական ուժ կիրառեն, բայց որտեղ որ կգտնեն դրա պահանջը կա եւ օրենքով ճիշտ է ուժ կիրառելը, պետք է ուժ կիրառեն։ Կներեք, մենք երկու ծայրահեղության մեջ ենք ընկնում։ Երբ որ մենք չենք կիրառում, մեզ ասում են մեղմ եք, թավշա եք, փափուկ խաղալիք եք, երբ որ ուժ ենք կիրառում, ուժ կիրառելը դիտարկում են բռնություն։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանն էլ կարծում է, ոստիկաններն անցել են իրավաչափության սահմանը։ Չնայած ոստիկանության ծառայողների քանակական գերակշռությանը, ոստիկաններին ուղղված քաղաքացու հորդորներին առայն, որ ենթարկվում է ոստիկանի պահանջին եւ կհետևին նրանց, ոստիկանության ծառայողները շարունակել են անձի նկատմամբ ֆիզիկական ուժի եւ հետո նաեւ հատուկ միջոցի գործադրումը։ Վարչապետի հրապարակած մեկ այլ տեսանյութում էլ հարսանեկան խնջույք է, որում երևում է, թե ինչպես են ոստիկանական համազգեստով տղաները մոտենում ու հայտարարում, որ պարետի որոշմամբ այն արգելվում է։ Հետո էլ նրանց միանում են ԱԱԾ-ի համազգեստով 2 երիտասարդ ու սկսում միասին պարել։ Ավելի ուշ արդեն ոստիկանությունը տեսանյութի հետքերով գնաց Պտղնիում գտնվող այդ կենտրոն։ Դրա արդյունքը այսօր կտեսնեք։ Այդ Villa Hills ընկերությունում ա եղել, ռեստորանային համալիրում ա եղել, Պտղնիում։ Զանգվածային կարգազանցների կողքին վարչապետը սակայն չի մոռացել օրինապահներին էլ հիշել, հրապարակելով վիրուսից պաշտպանվող երեխաների լուսանկարը։ Աիդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Վարչապետի Facebook-ի էջում աղմկահարույց լուսանկարի հրապարակումը մեկնաբանել են նաև խորհրդարանական ուժերը։ Իշխանականների կարծիքով որևէ մեկի իրավունքները չեն ոտնահարվել, իսկ ընդդիմադիրները կոշտ քննադատության են ենթարկել տեղի ունեցածը եւ ակնկալել իրավական հետևանքներ։ Ճեպազրույցի ընթացքում չի շրջանցվել ոստիկանների կողմից ուժի կիրառմամբ քաղաքացուն բերման ենթարկելու սկանդալային տեսանյութը, նաև Դավիթ Անանյանի անսպասելի հրաժարականը եւ կադրային մյուս փոփոխությունները։ Ընդդիմադիր Լուսավոր Հայաստան կուսակցությունում ոչ միայն դատապարտում են հայտնի հրապարակումն, այլև ակնկալում են իրավական հետևանքներ, ինչպիսին կարող են դրանք լինել, պատասխանում է Էդմոն Մարուքյանը։ Քրեական օրենսգրքով կառուցված, եթե չեմ սխալվում, անձի մասին տեղեկություններ հավաքելը, պահելը եւ տարածելը։ Դրա տակ է կարող անգնի
բայց հիմա չեմ կարող քրեա իրավական գնահատական տալ, չգիտեմ, ով է հավաքի, ով է պահե, ով է տարածողը գիտեմ, մնաց շարունակությունը չգիտեմ։ Հետեւաբար այստեղ հարցեր կան, այսինքն իրավական ճանապարհով եթե աղջկա ընտանիքը ուզենա, կարող է բնականաբար այո հայց ներկայացնի դատարան։ Հիմա կարող է եթե դա լիներ Դանիայում, վստահ եմ այդ աղջկա ընտանիքը հայց կներկայացներ դատարան։ Հայաստանում միգուցե դրան չհասնենք։ Իշխանական խմբակցության ներկայացուցիչները լրիվ հակառակ համոզմունքն ունեն։ Սա որևէ կերպ պախարակման համար չի արվում, որևէ կերպ հանրային խարազանման համար չի արվում։ Սա պարզապես ֆիքսել է տվյալ իրավիճակը, թե ինչպիսի խախտումներ են, համատարած խախտումներ են տեղի ունենում։ Պատգամավորների խոսքով նման կերպ ոստիկանության գործը հեշտանում է եւ նաեւ այդ հրապարակումների շնորհիվ քաղաքացիները իմանում են, թե ինչ չի կարելի անել։ Գայանե Աբրահամյանը արդարացրեց նաեւ քաղաքացու նկատմամբ արձանագրված ոստիկանության կոշտ գործողությունները։ Ոստիկանությունը հենց այն մարմինն է, որը ունի իրավաչափ ուժ կիրառելու իրավունք, իրավասություն։ Եվ այդ իրավասությունը, եթե ոչ այսօր, ապա երբ պետք է կիրառել։ Խմբակցությունների ներկայացուցիչներն անդրադարձան նաև պետնախագահ Դավիթ Անանյանի հրաժարականին։ Իշխանականները զերծ մնացին մեկնաբանելուց փոխարենը դա արեց Էդմոն Մարուքյանը։ Նա նկատեց իշխանությունները թափանցիկ չեն աշխատում, որտեղ պետք չէ պարզաբանումներ ներկայացնել, ներկայացնում են, որտեղ պետք է ոչ։ Հայաստանում բարձրաստիճան պաշտոնատար անձինք են ազատվում, որևէ մեկից բացատրություն չի տրվում, թե ինչու։ Ոնց եղել է նախկին կառավարման համակարգում, արատավոր, այս փակ նշանակումներն ու փակ ազատումները նույն ձևով շարունակվում։ Հիմա դուք գիտեք բնապահպանության նախարարը ինչի է դուրս եկել։ Գիտեք ով գիտի։ Կամ գիտեք ինչի այսքան ժամանակ բնապահպանության նախարար չունենք, սահմանադրական ժամկետները խախտված նշանակման։ Գիտեք, չգիտեք։ Ինչ-որ բացատրություն տրվել է ժողովրդի իշխանությունը։ Չի տվել։ Անդիմադիրները նշեցին Դավիթ Անանյանի պաշտոնավարմանը դրական էին վերաբերվում եւ հազվադեպ են քննադատել։ Վաչիկ Գրիգորյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։ Տեսչական մարմինները շարունակում են խստացված վերահսկողությունը։ Այսօր եւս կասեցվել են խախտումներ թույլ տված հանրային սննդի մի շարք օբյեկտներ։ Եղել են ինչպես մեկանգամյա, այնպես էլ կրկնակի ու եռակի արձանագրությունների հիման վրա իրականացված կասեցումներ։ Ստոմատոլոգիական կենտրոններից մեկը կրկնակի խախտում թույլ տալու պատճառով 48 ժամով փակվել է։ Մանրամասները տեսանյութում։ Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի աշխատակիցները Մայրաքաղաքի Տիգրան Պետրոսյան փողոցի ստոմատոլոգիական կենտրոններից մեկում կրկնակի խախտում են արձանագրել։ Կենտրոնը 48 ժամով փակ կլինի։ Ստոմատոլոգիական կենտրոնի ներկայացուցիչը պահանջում է կենտրոն մուտք գործելուց առաջ անջատել տեսագրող սարքերը։ Կարճ բանակցությունից հետո մուտք են գործում միայն առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի աշխատակիցները։ Ստոմատոլոգիական այս կենտրոնը նախկինում եւս հակահամաճարակային կանոնները չպահպանելու արձանագրությամբ 24 ժամով դադարեցրել էր գործունեությունը։ Կրկնակի մշտադիտարկման ժամանակ խախտումները չէին վերացվել, այս անգամ պարետի որոշմամբ 112 որոշմամբ 48 ժամով կասեցվի գործունեությունը, 48 ժամվա ընթացքում ինքը պետք է իր թերությունները վերացնի եւ կարող է իր բնականon աշխատանք շարունակել։ Թերությունները եղել էին ջերմաչափման հետ կապված, կուտակումների հետ կապված։ Կասեցում նախատեսվում է նաև Կոմիտասի փողոցում գործող բանկերից մեկում, այստեղ սակայն բանկի ներկայացուցիչը հայտարարում է, խախտումների արձանագրության մասին չեն տեղեկացվել եւ որևէ փաստաթուղթ չեն ստորագրել։ Սանհանգույցի ընդհանուր տարածքի ստուգման արդյունքում, որից խնդիր չի արձանագրվել, միակ խնդիրը, որ արձանագրվել է, որ աղբամանը ավելի հարմար տեղ տեղափոխենք ձեռնոցների համար։ Եվ հաճախորդներին պարբերաբար խնդրենք, որպեսզի սոցիալական հեռավորությունը պահպանեն։ Քանի որ մեր հաճախորդները շատ են եւ հերթերը հիմնականում շատ են գոյանում, մենք պարբերաբար դուրս էին գալի եւ խնդրում հաճախորդներին, որպեսզի սոցիալական հեռավորությունը պահպանեն։ Պարետի որոշմամբ բանկի գործունեությունը կասեցվում է 24 ժամով։ Կազմվել է գործատուի ասելով արձանագրությունը չի ստորագրվել իրենց կողմից, դա ճշտման ենթակա է, ես իրենց զգուշացրեցի, եթե որևիցե առարկություն ունեն կամ բան ունեն, մեր հիմնարկի տեղնել եմ ասել, ընթացակարգել եմ ասել, իրենք կարող են դիմել դատական կարգով որոշումը ասենք բեկանել կամ չգիտեմ։
Իսկ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինն այսօր կասեցրել է մայրաքաղաքի Իսահակյան, Աբովյան եւ Տերյան փողոցներում գործող հանրային սննդի մի քանի օբյեկտների գործունեությունը։ Եղել են ինչպես մեկանգամյա, այնպես էլ կրկնակի ու եռակի արձանագրություններ։ Մոսկվա կինոթատրոնի տարածքում գործող հանրային սննդի օբյեկտը փակ կլինի 24 ժամով։ Այստեղ այցելուներին նարգիլե է մատուցվել։ 72 ժամ փակվել է այն կազմակերպությունը, որը չի կատարել ցուցումը փակ լինելու, խախտել է, բացել է, շարունակել է տնտեսավարումը իր գործունեությունը, դրա համար 72 ժամով նորից փակվել է։ Այսօր Հանրապետության ամբողջ տարածքում Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը նախատեսում է կասեցնել 102 հաստատության գործունեությունը։ Նազելի Ստեփանյան, Էպիկենտրոն։ Շարունակենք թողարկումը։ Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը Facebook-ի իր էջում հրապարակել է լուսանկարներ, հայտնելով, որ դրանցում պատկերված է հյուսիսարևելյան սահմանագոտու նոր հենակետը։ Նշվում է, որ տեղը պատահական չի ընտրվել։ Մի քանի տարի առաջ հենց այդ տեղամասում հակառակորդը դիվերսիոն գործողություններ իրականացրել, ինչի հետևանքով ցավալի կորուստներ ունեցանք։ Նոր դիրքը նոր հնարավորություններ է ստեղծել։ Այն բարձրադիր գոտում է։ Իշխող դիրք ունի ավելի արդյունավետ մարդ վարելու համար։ Հակառակորդի միանգամից մի քանի դիրք մեր տեսադաշտում է, գրել է Ստեփանյանը, ավելացնելով, որ գործնականում այս տեղամասում հակառակորդն այլևս չի կարող լուրջ գործողություններ ձեռնարկել, այլապես կպատժվի շատ խիստ։ Հենց դրա համար էլ Զորամասում տվյալ հենակետը անվանում են պատժիչ։ Քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում շարունակվում են Գավառում տեղի ունեցած միջադեպի առթիվ քննվող քրեական գործով մեծածավալ քննչական եւ դատավարական գործողությունները։ Այս պահի դրությամբ քրեական գործով որպես մեղադրյալ ներգրավված է 30 անձ։ Նրանցից 19 կալանավորվել են, իսկ 3-ի նկատմամբ որպես խափանման միջոց կալանավորումը ընտրելու վերաբերյալ միջնորդությունները բավարարվել են, հայտարարվել է հետախուզում։ 8 մեղադրյալի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ միջնորդությունները մերժվել են։ Նախաքննությունը շարունակվում է։ Օրեր առաջ Էպիկենտրոնն անդրադարձել էր աղմուկ հանած մի խնդրի։ Պարզվել էր մայրաքաղաքում ավտոմեքենաների պետհամարանիշները գողանում են ու հետո դիմապակու վրա գրություն թողնում այն վերադարձնելու համար։ Գողացողները պահանջում էին իրենց հաշվեհամարին գումար թողնել, խոստանալով դրանից հետո ասել համարանիշի տեղը։ Ոստիկանությունն այսօր հաղորդագրություն է տարածել, տեղեկացնելով, որ դեպքի առիթով հարուցվել է քրեական գործ շորթման հատկանիշներով։ Ոստիկանության նոր Նորքի բաժանմունքի աշխատակիցները պարզել են, որ նշյալ հանցագործությունը կատարել են Երևանի բնակիչներ։ 22 եւ 24-ամյա երիտասարդները հայտնաբերվել են Արմավիրի մարզում ու բերման ենթարկվել։ Նրանք ձերբակալվել են։ Եվ թողարկման վերջում հիշեցնեմ, որ կորոնավիրուսի համավարակի տարածումը կանխելու համար չափազանց կարևոր է հակահամաճարակային կանոնների պահպանումը։ Չմոռանաք դիմակ կրելու, ձեռքերը հաճախակի ախտահանելու եւ սոցիալական հեռավորությունը պահպանելու մասին։ Այսքան այսօրվա համար։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով առողջություն եւ ամենայն բարիք ցտեսություն։